Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում ռևոլյուցիան է։ Արդեն մեկ շաբաթ է մեկնարկել է ապրիլի 2-ին կայանալիք խորհրդանական ընտրությունների քարոզարշավը։ Ամեն օր, գրեթե ամեն ժամ մենք լսում ենք նախընտրական քարոզչության շրջանակներում հնչող խոստումներ, ցանկություններ, քննադատություններ, լավատեսության կոչեր։ Այս քարոզարշավը, սակայն, որոշակիորեն տարբերվում են նաև բանեցրած տեխնոլոգիաներով։ Կան քաղաքական ուժեր, որոնք ավանդական դահլիճային կամ հրապարակային ելույթների փոխարեն շրջում են փողոցներով, բակերով, շերեփները ձեռքներին և բաժանում են մարդկանց իրենց նախընտրական նյութերը։ Այդպիսի ուժերից է ելք դաշինքը, որի համամասնական ցուցակը գլխավորող Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ էլ այսօր կզրուցենք մեր հաղորդման շրջանակներում։ Էդմոն Մարուկյանը ծնվել է 1981 թվականին Վանաձոր քաղաքում։ 2002 թվականին ավարտել է Մոսկվայի Կոմերցիայի և Իրավունքի ինստիտուտի իրավագիտության բաժինը, ստանալով իրավագիտության բակալավրի աստիճան։ 2006 թվականին ավարտել է Վարշավայի Մարդու իրավունքների բարձրագույն դասընթացը և ստացել Մարդու իրավունքների և շահերի պաշտպանության մասնագետի որակավորում։ 2007 թվականին ավարտել է Հայաստանի Հանրապետության Կառավարման Պետական Ակադեմիայի մագիստրատուրան և ստացել իրավագիտության մագիստրոսի աստիճան, պաշտպանելով մարդու իրավունքների պաշտպանության ազգային և միջազգային մեխանիզմները, թեմայով ատենախոսություն։ 2010 թվականին ավարտել է ԱՄՆ Մինեսոտայի համալսարանի իրավաբանական դպրոցը և ստացել մարդու իրավունքների և միջազգային իրավունքի մագիստրոսի աստիճան։ 1999-ից 2001 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 2001 թվականից ակտիվորեն ներգրավված է եղել իրավապաշտպան գործունեության մեջ։ Հանդիսանում է մի շարք հասարակական կազմակերպությունների հիմնադիր անդամ։ Անդամակցում է բազմաթիվ միջազգային իրավապաշտպան ցանցերի։ 2002-ից 2004 թվականներին Media Group լրատվական հասարակական կազմակերպության իրավաբանական բաժնի ղեկավար։ 2005-ից 2006 թվականներին Հայաստանի Հանրապետության ոստիկանության ձերբակալված անձանց պահելու վայրերում վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդական խմբի անդամ։ 2005-ից 2012 թվականներին Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկներում և մարմիններում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի անդամ։ 2007-ից 2008 թվականներին դասախոս Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի փիլիսոփայության և քաղաքագիտության ամբիոնում։ 2008 թվականից Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի անդամ, փաստաբան։ 2008-ից 2012 թվականներին Populex SPE փաստաբանական գրասենյակում գործընկեր, փաստաբան։ 2010 թվականին գործընկերների հետ հիմնադրել է ռազմավարական դատավարությունների կենտրոն իրավապաշտպան հասարակական կազմակերպությունը, որն ի թիվս բազմաթիվ այլ կարևոր գործերի մարդու իրավունքների եվրոպական դատարան է ներկայացրել հայ գերուգործ նդեմ Ադրբեջանի Հանրապետության։ 2010-ից 2012 թվականներին Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպություն ազգային փորձագետ։ 2012 թվականին Վանաձոր քաղաքի թիվ 30 ընտրատարածքից մեծամասնական ընտրակարգով ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի անդամ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ։ Պարլամենտ մոնիտորինգի հետազոտության արդյունքներով ճանաչվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 5-րդ գումարման մեծամասնական ընտրակարգով ընտրված ամենաակտիվ պատգամավորը։ 2015 թվականին հիմնադրել է Լուսավոր Հայաստան կուսակցությունը, որի խորհրդի նախագահն է, ամուսնացած է, ունի 2 որդի։ Բարի երեկո, պան Մարուկյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, ինչպես է անցնում քարոզարշավը։ Քարոզարշավը շատ ակտիվ է մեզ մոտ անցնում, շատ ծանրաբեռնված, գրեթե ռոպե չունենք, որ կանգ առնենք և մտածենք այլ բաների մասին, և ամբողջությամբ մենք մխրճված ենք քարոզարշավի մեջ։ Ինչպես գիտեք, մեր ստրատեգիայի համաձայն, ես հյուսիսում եմ հիմա քարոզարշավ իրականացնում, պարոն Արամ Զավենի Սարգսյանը հարավում, Նիկոլ Փաշինյանը թիմի մյուս ներկայացուցիչների հետ Երևանում, և Սասուն Միքայելյանը Սևանի ավազանում։ Տեսնում եք, դաշինքով հանդես գալ ինչ առավելություն ունի իր առավելությունը։ Անմիջապես քարոզարշավի հենց առաջին մեկնարկի հաջորդ օրը Վանաձորում վնասել էին ձեր նախընտրական պաստառները, արդեն գիտեք ովքեր էին դրա ետևում կանգնած և ինչ նպատակներ էին հետապնդում։
չգիտեմ ովքեր են կանգնած, կա մեր տեսախցիկ արձանագրել է, որ երկու երիտասարդ մոտենում են եւ սկսում են դանակով պատրել կոնկրետ իմ նկարը, եւ մնացած վայրերում էլ սև ներք են գնել, փաստորեն գումար են ծախսել, սև ներք են գնել, որ խաչանեն իմ նկարների վրա։ Ահա։ Ոստիկանությունը զբաղվում է, որովհետեւ տեղեկություն չունեմ, չեմ կարող ասել, որ այդնաբերում։ Դա այնուամենայնիվ ինչ որ իմաստով ինքնա PR չէր, հաստատ, այսինքն նաեւ տարբեր տարիների քարոզարշավներից հայտնի է, որ նաև իրենք իրենց վնասում էին, ինչ որ բաներ։ Ուրեմն, եթե տեսախցիկ չունենայինք ու տեսախցիկը նկարահանելներ այդ մարդկանց, կարող եք նման մեղադրանք ներկայացրել եք իրավապահմաններին եւ զբաղվում են, փնտրում են այդ մարդկանց։ Դուք ձեր հարցազրույցներում արդեն խոսում եք, որ ընտրակաշարքներ են տեղի ունենում, արդեն համարտիկ խուսափում են, վախենում են գալ քարոզարշավին մասնակցել։ Այդ պատճառով դուք ընտրեցիք փողոցային հանդիպումների այդ ձևաչափերը, թե ինչ նպատակով։ Գիտեք, այս դահլիճային էլի, որ դահլիճային հանդիպումներ գրեթե չեն լինում։ Տեսեք, երբ որ մենք դահլիճում հանդիպում ենք անում, այդ հանդիպմանը գալիս են մեր համակիցները։ Մեր համակիցները մեզ ընտրելու են։ Մեր համակիցները մեր ընտրողներն են։ Իսկ մեզ պետք է հասնել այն քաղաքացուն, որը դերևս կողմնորոշված չէ, վել տեղեկացված չի, որ ձևավորված է ելք անվանումով դաշինք, հա։ Եվ սա է պատճառը, որ մենք գնում ենք եւ ուղակի բակերում, թաղամասերում բարձրախոսով խոսում ենք։ Եվ ինչու ենք բարձրախոսով խոսում։ Որտեղ երբ որ մարդկանց խնդրում ենք դուրս գալ, այդ մարդիկ ասում են՝ գիտես, թաղապետարանում եմ աշխատում, մարզպետարանում եմ աշխատում, ես ինչ հիմնարկ ես, ինչ կորպորացիան ես, ինչ անձինն է իրար հետ կապ ունեն, կհեռացնեն, կճնշեն, բան, ինքը տանը նստած հանգիստ լսում է ելքդաշինքի ուղերձները, ելքդաշինքի մտեցումները եւ իր մեջ որոշում է, որ ինքը ելքդաշինքին է ընտրելու։ Իսկ քանի որ ընտրությունը գաղտնի է, որևէ մեկը չի իմանում։ Մենք այդ մարդկանց տներից չենք անում դուրս, որ նրանց հարվածի տակ չդնենք։ Սա նոր մեր ռազմավարությունն է եւ այն բավականին շատ լավ աշխատում է։ Սա է պատճառը, որ այդ հանդիպումներ անենք մարդկանց ստուգենտեսնեն։ Ամեն մի հանդիպմանը պարզա չէ, որ մարդիկ են գալիս, որոնք որ իրենց մոտ նշումներ են կատարում, ով եկավ, ով գնաց, ով ում բարևեց, ով ժպտաց, ով աչքով արավ։ Այդ մեթոդները մենք արդեն գիտենք։ Եվ այս բախի մտնոլորտը, որ կա ընդհանրապես մարզերում, գոնե կարող եմ ասել, սրա դեմն առնելու միակ տարբերակը ուղղակի տնետուն քարոզարշավն է եւ այդ բարձրախոսով խոսելը, որ ուղերձները թեկուս մարդկանց տանը նստած իրենց հասնեն։ Պատուհանները բացվում են ներսից ձեռքով են անում, ասում են մենք ձեզ ենք ընտրելու։ Դուք վստահ եք, բայց որ ասում են մենք ձեզ ենք ընտրելու, վստահ եք, որ ձեզ են։ Ոչ մի շահ չունեն մարդիկ թաքուն, հա, պատուհանից ասել, որ մենք ձեզ ենք ընտրելու, խափելու էլի նկատի ունեմ։ Ինչի իմաստ ունի, կարող է իր թեյը շարունակել խմել։ Բայց այդ ավտոերթերը, առհասարակ երթերը, շերեփներով եւ այլն, դրանք արդյունավետ միջոց են։ Դրանք նորալ ինչ-որ խորհրդանշական բաներ են։ Ուրեմն ապրիլի 2-ի լույս 3-ի գիշերը դուք կտեսնեք, թե դրանք որքան արդյունավետ միջոցներ էին, որովհետեւ հիմա մեր ձայները չկա արձանագրված, ուրեմն ձեզ ասեմ։ Դուք այդ գիշեր պետքա դա տեսնեք, էլի։ Նման տեխնոլոգիաներ ինչ-որ իմաստով կիրառես նաեւ Ռաֆի Հովանեսյանը նախագահական քարոզարշավի ընթացքում, հիշում ենք, բարևի տեխնոլոգիան, այսպես ասած, նույնիսկ տարբեր ժամանակներ դեմոթեսիգրաֆին միայնակ է դարձել, հա, եւ այլն, հիմա Նիկոլ Փաշինյանը բլոտ է խաղում, եւ այլն, ինչ որ sense դրանք տեխնոլոգիաներ են, թե ու արդյունավետ են մարդկանց։ Դեմոթեսիգրաֆի քարոզարշավի ընթացքում մեկը առաջարկելա միանալ իրենց խմբին, միացելա, չիտեմ, Ռաֆին կարող մտել այնչոր հարսանիքի սրա, հարսանիքը եղել շնորհավորել անցնելուց։ Նորմալ է, այսինքն ինչա, պարզ մարդկային շփումա պետք, չէ՞, վերջի վերջո մարդիկ կարիք ունեն այդ շփման ու զրուցելու ու իմանալու, ինչ ենք պատրաստվում անել, ինչու ենք ընդհանրապես ստեղծել ելքդաշինքը, ինչու ենք մասնակցում այս ընտրություններին, հույս կա, որ բան կփոխվի թե ոչ, կա ելք արդյոք, եւ մենք ասում ենք այո, կա ելք։ Եվ քարոզարշավի այս մեթոդաբանությունը ամեն անգամ կարող է ստրատեգիան փոխվել։ Եվ մենք էլ ամեն երեկո, երբ որ քննարկում ենք օրը, ամփոփում ենք, մենք գիտենք, որ կարող է այնպիսի բան տեղի ունենալ քարոզարշավի ընթացքում, որ ամբողջությամբ փոխվի եւ բոլորս կենտրոնանանք կրկին միտեղ, կամ բոլորս գնանք մեկ այլ վայր։ Այսինքն, սա ապրող process է եւ այդ process-ը կարող է անընդհատ վերանայվել։ Դուք հայտարել եք, որ հանրապետական կուսակցության համար, իշխող քաղաքական ուժի համար վտանգ ներկայացնող միակ ուժը ելքդաշինքն է։ Ինչու եք այդպես կարծում։ Որովհետև միակ դաշինքը այս պահին, որ հայտարարում է, որ բացառում է կոալիցիա կազմել հանրապետական կուսակցությանը, դա ելք դաշինքն է։ Ես մյուսների մասին դեռևս տեղեկություն չունեմ, սա մեկ։ Եվ երկրորդը,
այն որ մեր գրասենյակների նկատմամբ խնդիրներ կային, որ գրասենյակներ չբացվեն, դուք տեսաք Արատի մարզում մեր տեխնացուն խնդիր ուներ, այն որ նման հարցակումներ են տեղի ունենում մեր շտաբերի վրա, այն որ մենք ամենասահմանափակ ֆինանսական ռեսուրսներ ունենք եւ 3 նոր տեսահոլովակ ենք պատրաստել, որով կոչ ենք անում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հանգանակություն կատարել մեր հիմնադրամին գումարներ փոխանցել, այն որ մեր պաստառները փչացնում են, որովհետեւ գիտեն, որ սահմանափակ թվով պաստառներ են տպվել եւ փչացնում են, որ նորը չկարողանանք տպել, բազմաթիվ հանգամանքներ կան, որ մեզ բերում են այդ գաղափարին եւ ավելին ասած ռեյտինգային անդրակարգով առաջադրված տեխնացուներն են, օրինակ Վանաձորում դուք նաեւ ռեյտինգային օրենքով չի առաջադրված, այսինքն միգուցե ռեյտինգային տեխնացուն ոչ թե բունկ, իսկ ռեյտինգային տեխնացուն ինչի՞ համար աշխատում, այդ ռեյտինգային տեխնացուն, որ իբր թե ինքը իր համար քարոզ արշավանում, իմ համ այս իմ հարցն է, բան այդ հարցը վերջերս դառնա ՀՀԿ-ի քվեաթերթիկ, ինքը ՀՀԿ-ի համար է քարոզ արշավանում եւ մենք մեր քաղաքացիներին բացատրում ենք, տեխնացուներ կան, որ այնպես են հանդես գալիս, իբր թե իրանք ՀՀԿ-ի հետ կապ չունեն, առանց մտածելու որ վերջում որպեսի քաղաքացին ձայն տա իրենց, պետք է ՀՀԿ-ի թերթիկը վերցնի, ասենք ո՞նց է ընտրելու իրան, էլի առանձին հոշի կարող ընտրել, ես վստահ եմ որ հասնի ընտրության օրը, որ մարդը անգամ որոշելա որ այդ անձը վայ մի լուսավոր մի պայծառ դեմ կա, գնա որ հանկարծ տեսնի որ պետք է ինքը ՀՀԿ-ի թերթիկը վերցնի որ դնի ծրարի մեջ, նա չի անելու դա, քաղաքացին դա չի անելու, եւ այն հույսը որ ռեյտինգային տեխնացուները այդ փոշեկուլ մեթոդաբանությամբ ձայն կհավաքեն իշխող կուսակցության համար, դա չփորձարկված մեխանիզմ է եւ այն կարող է հակառակ աշխատել եւ այլ հակառակ էլ աշխատելու է եւ նաեւ հակառակը կարող է իսկապես իրանց հույսը փոշեկուն բայց պարոն Մարոյան, ինչու պիտի ելքին ընտրեն եւ ոչ թե ասենք օրինակ հայկական վերածնունդ, ՀԱԿ, հայկական կոնգրես ՀԺԿ դաշինքին, Բարգավաճ Հայաստանին, ասենք Զարուկյան դաշինքին, չգիտեմ կոմունիստներին եւ այլն եւ այլն, ինչու հենց ինչու պիտի քաղաքացին ելք դաշինքին ընտրի, որովհետեւ ելք դաշինքի բացի Արամ Սարգսյանից, որ կարճ ժամանակահատված վարչապետ եղել, շատ կարճ ժամանակահատված, որովհետև երբևէ իշխանության չեն եղել, բարձր պաշտոն չեն ունեցել դրա համար, հա, իսկ մյուսները արդեն ես քանի որ դրա մասին շատ եմ խոսել, երբ դրա համար եք դա ասում, գիտեք, առաջին հերթին ելք դաշինքը սերնդափոխության ջահակիր ուժ է, մեր ցուցակի 32%-ը կանայք են, մեր ցուցակի 80%-ը միջին տարիքը մինչև 30-32 տարեկանն է, այսինքն նոր մարդիկ, 21-րդ դարի կրթության մարդիկ, որոնք գալիս են իրապես փոփոխությունները իրականացնելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացին հոգնել է նույն մարդկանց 25 տարի տեսնել իշխանության կամ ընդդիմության ղեկին, եթե այդպես կարելի ասել, փորձված ավելին համփորձի ավելին ասեմ, փորձված որ փորձեր են, հենց դա ես ուզում ասել, մյուսներին քաղաքացին փորձել է, ձեր թվարկած ուժերին փորձել է եւ քաղաքացին բավարարված չէ, տեսեք, ես գտնում եմ որ 5 մանդատն էլ իշխանություն է, 7 մանդատն էլ իշխանություն է, 16 մանդատը, 37 մանդատն էլ իշխանություն, այս թվերը իզուր չեմ ասում, այս թվերը ձեր կողմից նշված ուժերի թվերն են եւ այդ իշխանությունը որ նրանք ստացել են որոշ ժամանակահատվածում, հա, 5-րդ գումարման, 4-րդ գումարման, 3-րդ գումարման ազգային ժողովներում նրանք իրենց չեն արդարացրել, հիմա չի ստացվել, չեն կարողացել, ես չեմ էլ ուզում խորանալ դրա մեջ, չի ստացվել, չեն արդարացրել, ժամանակն է եկել փորձելու նոր ուժին, ելք դաշինքին, որը ռեալ սերնդափոխության օրակարգով է մտել քաղաքական դաշտ, որը փոփոխությունը իրականացնելու օրակարգով է մտել քաղաքական դաշտ, եւ ի դեպ ասեմ, երբ որ ելք դաշինքի իր կարգախոսը ընտրեց, ընտրություն, փոփոխություն, հաղթանակ, դրանից հետո տեսանք որ մյուսները 5 օր հետո, 10 օր հետո, մի շաբաթ հետո հայտարարեցին իրենց կարգախոսները, բոլորի կարգախոսի մեջ կար փոփոխություն, հիմա ես պետք է ասեմ հետևյալ բանը, ունեիք փոփոխություն անելու հնարավորություն, անեիք, չէ կարել, հիմա պետք է մի կողմ քաշվեք եւ թողնեք որ սերնդափոխություն տեղի ունենա, անեիք փոփոխություն, ով էր ձեր ձեռքը բռնում, կոալիցիաների մեջ էիք, ընդդիմադիր լուրջ հարթակներ ունեիք, անեիք, չէ կարել, մենք ունեցել ենք 2 մանդատ 5-րդ գումարման ազգային ժողովում, այդ 2 մանդատը մենք հնարավորինս արդյունավետ ծերը եւ Նիկոլ Փաշինյանի այո օգտագործել ենք, քաղաքացուն հաշվետու ենք եւ հիմա ասում ենք սիրելի քաղաքացի, եթե դու ցանկանում ես որ 6-րդ գումարման ազգային ժողովում ունենաս մեր նման պատգամավորներ, տասնյակ պատգամավորներ, ուրեմն քվյարկի ելք դաշինքի օգտին, բազմապատկիր մեր հնարավորությունները, բազմապատկիր քո ձայնը սպասվող, ձևավորվող խորհրդարանական Հայաստանում, սա է, այսինքն ինչու պետք է ընտրի, ես կարծում եմ այս հարցը շատ պարզ է,
Ասենք կար մի հարցազրույց կար լրագրողը ասում էր որ շատ լղոզված է դաշտը, պարզը, ընդհանրապես լղոզված չի դաշտը։ Շատ պարզ է ամեն ինչ։ Կա ՀՀԿ, ՀԴ, որոնք կոալիցիա են։ Կան ուժեր, որոնք եղել են նախկինում կոալիցիայի մեջ։ Կան դիմադիր ուժեր, որոնք իրենց տված վստահությունը փոշիացրել են։ Ինչ կա այդտեղ, որ պարզ չի։ Ու կա ելք դաշինք, որին պետք է ու գնալ քվյարկել։ Սա է։ Դուք չնայած հայտարարում եք, որ ձեր թիրախը հանրապետական կուսակցությունն է, սակայն ձեր ելույթների ժամանակ նաև այլ քաղաքական ուժերի ու դաշինքների եք անդրադառնում, ինչով է դա պայմանավորված։ Մենք դա պայմանավորված է լրագրողների հարցից չխուսափելով։ Լրագրողները մեզ հարց են տալիս։ Բա ինչ կարծիք եք այսինչանի մասին։ Ինչ ասենք, ասենք կներեք, թույլ տվեք, մենք չխոսենք դրա մասին։ Բայց միևնույն ժամանակ մենք մի շատ կարևոր հայտարարություն ենք արել։ Մենք ասում ենք, որ մենք բացառում ենք հանրապետական կուսակցության հետ կոալիցիայի ձևավորումը, բայց միևնույն ժամանակ ասում ենք, որ մյուսներից չենք լսել, որ բացառում են, բայց եթե մյուսներն էլ բացառեն ու post factum լինի հնարավորություն, որ մեզանից լինի կախված իշխանափոխությունը, մենք անպայման կգնանք այդ համագործակցությանը։ Այսինքն կգնանք նաև մյուսների եւ Ծառուկյան դաշինքի, եթե դաշնակցության եւ մյուսների իշխանափոխության։ Բայց նրանք հիմա չեն հայտարարում, որ իրենք բացառում են ՀՀԿ-ի հետ համագործակցությունը, դա ի՞նչ է նշանակում, որ կարող է ավելի հավանական է, որ ՀՀԿ-ի հետ համագործակցեն, քան մեր հետ։ Կարող է։ Դրա համար մենք ասում ենք, սիրելի քաղաքացի, եթե դու չես ուզում, որ քո ձայնը փոշիանա, հետո հիասթափությունների մեջ ընկնես, հետո ասես՝ «Վայ, արա պետք այնա ելքին ընտրածելն է, ելի ես ինչ եղավ, գնացի միացան բան», դու վստահաբար առանց վարանելու քո ձայնը տու ելք կուսակցությունների դաշինքին, եւ մենք քո քվեն կպաշտպանենք, եւ դու երբեւե չես ունենա հիասթափություն։ Ձեր ծրագրում, որտեղ եւ խոստումներ են եւ ցանկություններ եւ ինչպես բոլորի ծրագրերում շատ հաճախ չկա գործողություններ կոնկրետ ծրագրային դրույթների տակ, այսպիսի մի հայտարարություն կամ մեջբերում եմ. Հայաստանի բնակչության թիվը հնարավորինս կարճ ժամկետում կրկնապատկելու միջոցը մեր մեծ հայրենադարձությունն է։ Անհրաժեշտ է Հայաստանը դարձնել բոլոր հայերի համար երկիր, այնպես որ աշխարհի ցանկացած կետում գտնվող հայ իրեն նույնականացնի հայկական պետականության հետ եւ այն դիտարկի, եթե ոչ առնվազն, իր սերունդների պոտենցիալ բնակավայր։ Այս մասին գրեթե բոլորն են խոսում, գործնականորեն ինչպես եք դա պատկերացնում։ Նախ գրեթե բոլորը ես չէի ասի, որ խոսում են։ Տեսեք ինչպես ենք մենք պատկերացնում։ Մենք շատ ենք շփվում մեր Սփյուռքի հետ։ Տարբեր Սփյուռքի հատվածների 90-ականներին գնացած Սփյուռքի ցեղասպանության հետևանքով առաջացած Սփյուռքի, եւ մենք ինչ ենք լսում։ Մարդիկ մեզ ասում են. գիտեք, մենք էստեղ չենք եկել, որ երկար ապրենք, փոփոխություն լինի կգանք, մի բան փոխվի կգանք։ Այդտեղ երկու հարց կա, առաջի հարցը նաե որ կարելի է մեղադրել, ասել, «Է առանց ձեզ ոնց փոփոխություններ անենք»։ Բա եկեք որ անենք, հա՞։ Էս կա։ Բայց մյուս կողմից նաեւ եթե մենք կարողանանք այդ փոփոխությունը, սպասվող այդ բազալի փոփոխությունը բերել Հայաստանում, այս մարդիկ բավարարված չեն, երջանիկ չեն այդ երկրներում։ Հա, լավ սնվում են, լավ հագնվում են, բավարարված չեն, իրենք կվերադառնան Հայաստան։ Եվ մենք դրա համար դիսեմ ուզում ենք, եկեք փոփոխություններին մասնակցենք։ Մենք դա էլ ենք ասում, մենք այդ մարտահրավերներն ենք նետում, բայց մյուս կողմից նաև մենք էլ բեր ունենք մեզ վրա որպես քաղաքական գործիչներ, որպես process-ին մասնակից անձեր, եւ ասում ենք, մենք կհասնենք փոփոխությունների։ Դուք կվերադառնաք, իրենք ասում են այո, եւ երկրորդը, մենք նաեւ Սփյուռքին ցանկանում ենք դարձնել մեր երկրի process-ների մասնակիցը։ Մեր իմ պատկերացած փոփոխությունները, եթե տեղ ունենան, այո, վստահ ենք։ Տեսեք, մենք առաջարկում ենք, որ խորհրդանը ունենա երկրորդ պալատ, որը որ Սփյուռքի ներկայացուցիչներից կձևավորվի, եւ նա ոչ թե ձևական մարմին կլինի խորհրդատվական, այլ կարողանա նշանակում կատարել, օրինակ, Հայաստան համայնական հիմնադրամի գործադիր տնօրեն։ Օրինակ, որը գրված է ծրագրում։ Կկարողանա նշանակում կատարել, օրինակ, ներգաղթի, այդ էլ մի հատ առիթքանից ներդրումներ պարակտվի, ասենք։ Չէ, պարակտվելու բան չկա, իրենք են որոշելու ում են ընտրում։ Դե դա էլի ասում, պատկերացնում եք, ասենք։ Գիտեք, մենք կարող ենք մեխանիզմներ սահմանել։ Օրինակ, մեխանիզմ սահմանել, որ այդ մարտիկ պետք է կուսակցական չլինեն, որ չասենք, «Օ, միայն Սփյուռքի դաշնակցական կառույցներն են ներկայացվում»։ Բայց պետք է Սփյուռքին մասնակիցը դարձնել։ Չգնա Սփյուռքից անդադ, միայն փող ուզել, ասել, «Փող տվեք, ասֆալտ անենք, փող տվեք, ջրագից քաշենք»։ Հետո երբ որ Սփյուռքը ցանկանա գա դիտորդություն անել Հայաստանում, որ ընտրություններն արդարանան, ասենք, «Բայց դուք ի՞նչ գործ ունեք, էս ի՞նչ եք խառնվել իրար, ի՞նչ ընտրություններ, ի՞նչ դիտորդություններ, ի՞նչ կապ ունեք բան»։ Դուք տեսաք ՀՀԿ-ի արձագանքը Արսինե Խանջյանի, Սերժ Թանգյանի նախաձեռնությանը։
Այսինքն ինչ փող ուզելուց նորմալ է դիտորդությունն անելու։ Արձագանքը շատերի արձագանքը, բայց դա տարբեր պատճառներով է պայմանավորված։ Ինչ նշանակում տարբեր պատճառներով։ Մարդիկ որպես դիտորդ գալիս են եւ մասնակցում են այդ process-ին։ Սա է, գալիս են եւ հետեւում են, թե ինչա տեղի ունեն, որովհետեւ հոգնել են, սյուրքն է հոգնել անդադ լսել, որ գիտեք ընտրությունները կերսում են, էսա, այնա, այդ բողոքներից։ Հիմա իրենք անձամբ թողան հսկեն։ Դե մյուս կողմից հայրենիքը հերվից սիրել միշտ հեշտ է։ Եվրասիական տնտեսականությանը անդրադառնանք, այն էլ Դաշինքը արտաքին քաղաքական սխալ է համարում Հայաստանի անդամակցությունը եվրասիական տնտեսականությանը, որը լրջագույն ռիսկեր է պարունակում Հայաստանի ինքնիշխանության, անվտանգության, տնտեսական եւ քաղաքական բնականոն զարգացման, Արցախի հարցի արդարացի կարգավորման համար ձեր ծրագրային դրույթից։ Արդեն խոսել ենք այն մասին, որ ձեր Դաշինքում ընդգրկված երեք քաղաքական ուժերի լիդերները այնուամենայնիվ ԵԱՏՄ-ի վերաբերյալ որոշակիորեն փոփոխություններ գրեցին, ասենք, եթե առաջ նույնիսկ շատ կտրականապես դեմ էր արտահայտվում նույն Արամ Սարգսյանը, հիմա ավելի խստաշուն ձևակերպումը կարծում եմ խոսում դրա մասին։ Ձևակերպում, բայց օրինակ, հա, տեսեք, ազատ դեմոկրատները ձեզ մեղադրում են, ասում են ձեր կարծիքը որևէ բանով ձեր տեսակետը չի տարբերվում հանրապետական կուսակցության տեսակետից, որովհետև դուք չեք ասում, որ պետք է եթե մեզ ձայն տան, մենք պետք է անհապաղ լքենք եվրասիական տեսակետը։ Որովհետև ազատ դեմոկրատները եւ ինչ են կարծած ԵԱՏՄ-ի համաձայնագիրը, խորհրդամ կարդալ ԵԱՏՄ-ի համաձայնագիրը, ինչ այնտեղ գրված, այսինքն ամեն ինչ ասելով չի։ Մի բան կա, որ ասում է՝ դու ել ասա, այդ ազատ դեմոկրատներին ավելի, այդ դու ել ասա։ Մենք ասում ենք, որ մենք վերսկսում ենք Եվրոպական միության հետ խորը եւ համապարփակ առևտրի համաձայնագրի բանակցությունները ստորագրման նպատակով եւ ասոցացման համաձայնագրի։ Ինչա դա նշանակում։ Եթե այն փաթեթը, որը մեզ համար գործող փաթեթ էր, առաջարկվող փաթեթ էր, որը կար 13 թվականին։ Եթե դա ուժի մեջ է, եթե դա կարող է առաջարկվել Հայաստանին, եթե դա մեր տնտեսությունը կարող է զարգացնել եւ ամբողջությամբ այլընտրանք լինել, հետեւաբար բոլորս ակնհայտ գիտենք, որ Եվրոպական միության ասոցիացիան համաձայնագրի հետ ԵԱՏՄ-ն ուղղակի չի կարող միաժամանակ լինել։ Եթե այդ ամեն ինչը տեղում լինի, կա process։ Մեկ տարի պետք է զգուշացնել ԵԱՏՄ-ի գործադիր մարմնին եւ սկսել ԵԱՏՄ-ի պարտականությունը։ Հիմա նաեւ դուք նշում եք, որ այս դեպքում դուք եթե կարդացել եք պայմանագիրը, ոնց են սկսվելու բանակցությունները ԵՄ-ի հետ ասոցացման եւ խորը համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի ստորագրելու մեջ։ Դա հաստատ լինի։ Ահա։ Պետք է մյուսը լինի, դիգինսյան ջան։ Նորեն մյուսից դու կարողանաս դուրս գալ։ Ոչ թե ասես, բանա, մենք դուրս ենք գալու։ Մենք էլ կարող ենք ասել, մենք դուրս ենք գալու ու իրականում այն ինչ որ այդտեղ որ գրված է, ավելի խիստ է գրված ու ավելի ռեալ է, ավելի գործ ունի, քան ձեր նշած քաղաքական ուժի ներկայացվածը։ Լավ, հիմա հակառակ կողմից հարց կա։ Ավելին ասեմ, մենք դուք ասում եք տարբեր մոտեցումներ կան։ Ես օրինակ սրա մասին հարցի մեջ դուք ասում եք ի՞նչն է տարբեր մոտեցում։ Ես դեմ եմ քվեարկել ԵԱՏՄ-ին, Նիկոլ Փաշինյանը դեմ է քվեարկել ԵԱՏՄ-ին, Արամ Զավենի Սարգսյանը դեմ է խոսել ԵԱՏՄ-ի ինտեգրմանը։ Հիմա այդտեղ գրված է, որ դա մեծ քաղաքական սխալ է։ Այդտեղ գրված է, որ դա չի բխում Հայաստանի ազգային շահերից։ Տնտեսությունը չի զարգանում, նաև Արցախի։ Չի բխում, բայց նաև չեք ասում, որ պետք է դա դուրս գալ եւ վերանայել դա։ Այդքան ասում ենք, հիմա պետք է երկրորդ փուլ գնա, չէ՞։ Հիմա եթե չկա այն առաջարկող փաթեթը, ի՞նչ են կանում։ Այսինքն դուրս են գալիս ու ի՞նչ են կանում։ Դե դրաမှာ Բագրատյանը երեք ձեր ներկարչին ասեց, բան, դեմը լալով կողմենք։ Ուրեմն պարոն Բագրատյանը շատ լավ հարցեց։ Պարոն Բագրատյանը դեմ ելույթ է ունեցել ու քվեարկությանը ներկա չի եղել։ Դե թող այդքան, այսպես կոչված, դուխով վարչապետ էր նախկին, գալ դեմ քվեարկեր։ Պարոն Բագրատյանը դուխ չի ունեցել դեմ քվեարկի։ Եվրասիական տնտեսական միության։ Այո, դեմը լալով դալիճից դուրս է եկել ու չքվեարկի։ Ահա։ Պարոն Բագրատյանը, ով խոսի պարոն Բագրատյանը այդ թեմայով, ոչ մի բան չի կարող խոսել։ Ահա։ Հուսանք կարձագանքի պարոն Բագրատյանը, այնուամենայնիվ հիմա Եվրասիական տնտեսական միության հետ կապված մի ճշտում էս հարցը շատերին եմ նաև ուղղել։ Արդյոք այնուամենայնիվ Հայաստանի սոցիալ-տնտեսական այս ծանր իրավիճակը պայմանավորված է հենց Եվրասիական տնտեսական միության անդամակցությամբ, հա՞։ Այսինքն ամեն ինչի մեղավորը հենց ԵԱՏՄ-ն է։ Ոչ, ես ասեմ։ Ուրեմն այն, որ Հայաստանի տնտեսությունը մեկուսացված է ԵԱՏՄ-ն է։ Այո։ Այն, որ սանկցիաներ են կիրառվել Ռուսաստանի Դաշնության նկատմամբ այն թվականից սկսած, երբ որ մենք ինտեգրվել ենք ԵԱՏՄ-ը եւ մենք դժվել ենք դրա արդյունքում, դա ԵԱՏՄ-ն էլ չլիներ, մեծ հաշվով այդ վնասը մենք կրելու էինք։ Բայց այն, որ Հայաստան եկող ուղակի օտարական ներդրումները ծայրահեղ նվազել են, դուք նայեք ցուցանիշները, դա կապված է ԵԱՏՄ-ի հետ, դա միանշանակ է։ Դուք նայեք Վրաստանի գովազդը,
BBC-ով, որ գնում է, CNN-ով եւ Euronews-ով, որտեղ Վրաստանը ներկայացվում է շատ մի գեղեցիկ տեսահոլովակում եւ ինչ ասում, ասում է, ներդրում կատարիր Վրաստանում, այն արդեն ասոցիացիան համազայնագիր անդամ։ Ինչ ասա նշանակում, որ քո ներդրումը, սիրելի ներդրող, պաշտպանված է եվրոպական միության մեխանիզմներով։ Քո ներդրումը պաշտպանված է այն երաշխիքներով, որը որ պայմանագրում ստորագրել է Վրաստանը։ Հայաստանի ներդրումը պաշտպանված չէ նմանատիպ մեխանիզմներով։ Հայաստանի ներդրողը ուր է գնալու բողոքի, Բելարուսում գտնվող Եվրասիական տնտեսական միության դատարան, հա, այն Բելարուսում, որը որ Լապշինին հանձնեց Ադրբեջանին, ուր է գնալու այդ ներդրողը։ Այսինքն էս պետք է ասել, որ մարդիկ իմանան, չէ՞։ Ոչ թե ասենք բանա զարգանում է պետությունը։ Մեր մի բան էլ ասեմ, այստեղ շատ կարևոր հանգամանք կա մտանգության հետ կապված։ Այդ որ ասեցի Բագրատյանը Երուսնեսավ դեմ խոսացու, չեկավ դեմ քյարքի։ Մարդիկ եկային, որ դեմ էին խոսում եվրոպական ասոցիացիան համազենագրին եւ կոմ էին խոսում ԵԱՏՄ-ին։ Եվ ինչ էին ասում, ասում էին՝ մեր անվտանգության համար, գիտեք, մեր անվտանգությունը տնտեսական բան չկա, դե պարզա բան, բայց անվտանգությունը այդա շատ կարեւոր է։ Ապրիլյան պատերազմ, Տաուշի վրա հարցակում հունվար ամսին։ Այդ փաստարակները վաղուց արդեն հոդս են ցնդել։ Չկա, ոչ տնտեսական անվտանգություն կա, ոչ արտաքին անվտանգության հետ կապված մենք ծրագրում շատ կարևոր դրույթ ունենք արտաքին անվտանգության այլ ընտրանքների փնտրտուքի վերաբերյալ։ Բայց նաև որ քաղաքական ուժի ունի նման դրույթ։ Մենք ակնհայտ բացահայտ հայտարարում ենք, որ մենք բավարարված չենք այսօրվա եղած անվտանգության համակարգում։ ՀԱՊԿ-ն նկատի ունի։ Այո, որտեղ կան պետություններ, որոնք բացահայտ պրոթուրքական, բացահայտ պրոադրբեջանական։ Նշել եք, որ կսկսվեն բանակցություններ ՀԱՊԿ շրջանակներում անդամ երկրների միմյանց անվտանգության ապահովման դաշնակցային պարտավորությունների հստակեցման շուրջ։ Այո, որտեղ չեն կատարում։ Այսինքն դրա անդամակցության դադարեցման հարցն էլ ձեր օրակարգում չկա։ Չէ, մենք ասում ենք այդ բանակցությունները կսկսենք, դրա ասենքում կերևո։ Հա, մենք կսկսենք այդ բանակցությունները։ Այսինքն մենք հայտարարություն չենք անում։ Պարոն Մարոքյան, արագա չափերի ձեր ծրագրից եւս մի տրանսպորտի բաժնից մի դրույթ կարդամ։ Արագա չափերի եւ տեսանկարահանող սարքերի գործադրման երթևեկության կանոնների խախտումների համար դուգանքներ նշանակելու պրակտիկան կդադարեցվի։ Մինչև 17 թվականի հունվարի 1-ը երթևեկության կանոնների խախտումների համար նշանակված եւ չվճարված դուգանքները կչեղարկվեն։ Սա ինչ որ իմաստով ասենց բան չի, պոպուլիզմ չկա սրա մեջ ու իհարկե հաշվարկված ընդվորումա եւ հայկական վերածնդը եւ մյուս քաղաքական էլի ուժեր այս արագաչափերի խնդրին առանձնացել են, հա։ Ես չգիտեմ ով ու ինչ ցա վերցրել, որտեւ նրանք էլ կարող են ասել, որ դուք ինքներդ ձեզ։ Ես դրա համար շատ կարևոր հայտարարություն եմ հիմա պատրաստում անել։ Հա, բայց այնուամենայնիվ հասկանալի է, որ սա քաղաքացիների ականջին շատ հաճելի է։ Հա, սպասման, բոլորը խնդիր ունեն վճարումների հետ կապված, դուգանքների հետ կապված եւ այլն, չնայած իշխանությունները որոշակի մեղ մահացուցիչ քայլեր նախընտրական շրջանում։ Վարչապետն ասում է, հիմա նվազեցնում ենք։ Հապա դուք նախընտրականի համար ձեր բանում գրում եք, բան նրանք էլ իրացնում։ Իրանք վերջին 4 տարին մարդկանց թալանել են վերջում նախընտրական շրջանում, ասում է։ Հիմա կրկնապատկումը հանում եք, այ ապրես, այ մալադեց, էս ի՞նչ լավ բան արի։ Հասկանալի է, նրանք էլ են քարոշչական նպատակով անում, դուք էլ եք քարոշչական նպատակով եւ մյուս բաները, մյուս քաղաքական ուժերն էլ 2013 թվականին դրա դեմ ելույթ է ունենում։ Ես չգիտեի, որ ես լինելու եմ կուսակցության հիմնադիր։ Ես երբ որ 2013 թվականին պայքարում էի անհիմն վարչարության արդյունքում մարդկանց հարստահարելու դեմ, ես չգիտեի, որ լինելու է ելքդաշինք։ Նույնը կարող եմ ասել Նիկոլ Փաշինյանի մասին։ Խորհրդարանում ամենաշատ ելույթ ունեցած անձինք այս հարցով ու ամենաշատ նախագիծ ներկայացած մարդը դա ես եմ։ Ես եւ Նիկոլ Փաշինյանը ամենաշատ ելույթ ենք ունեցել։ Ամենաշատ նախագիծը, որը որ չի կրկնապատկում, նվազեցում է տալիս, որը որ թույլ չի տալիս քաղաքացու իրավունքը խախտվի, որը որ պատշաճ ցանուցումներ ապահովում, դա մենք ենք։ Այդ ամեն ինչի դեմ մենք ենք պայքարել։ Հիմա որ բոլորը բռնել են իրենց ծրագրերում գրել են, ինչ դա նշանակում է, որ իրանք բան են։ Ավելի մտահոգ են, քան մենք, կամ նշանակում է, որ մենք ենք պոպուլիզմով զբաղվում, թե իրանք։ Հայկական վերածնունդը, որ գրելա իրանք չեն մտածում։ Ուրեմն ասեմ, մի ոպե։ Հայկական վերածնունդը եղել է կոալիցիայի անդամ, երբ որ Հայաստանում ներդրվել է այս համակարգը։ Այդ ինչի՞ չէին դեմ խոսում։ Թող իրանք նախարարները դեմ քվիարկեին կառավարության նիստում։ Այդ ի՞նչ նոր բան է։ Այսինքն հիմա բան դուրս են եկել, հիշել են, որ արագաչափերը տեղադրված երկրում։ Այդ արագաչափերի օրենքը ընդունվել է 4-րդ գումարման ազգային ժողովում, երբ որ իրանք կոալիցիայի անդամ են եղել։ Իրանք են ընդունել այդ օրենքը։ Եվ նաև նույնը կարող է մյուսների վերաբերյալ ասել։ Սրա հետ կապված միակ ուժը, որը կարող է բան փոխել եւ խորությամբ ուսումնասիրել է,
հարցումներով, մեքենաների թվերով, տուգանքների չափերով, թե տարեկան քանի միլիոն տուգանք է եղել, քանի անձի նկատմամբ, դա երկդաշինքն է։ Եվ մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, դադարացնում ենք դրա կիրարկումը, մեկ, երկրորդը, տեսանեկարանող սարքերը մնում են որպես անվտանգության ապահովման միջոց, ոստիկանության հսկողության տակ, եւ երրորդը, այն մեր տաքսու վարորդները, որ դրա դեմ ուղղակի չգիտեն էլ ինչ անեն, էլ որևէ տարբերակ չունեն, այսինքն ձևը գտել են, իրանք բոլոր գույքերից իրենց հրաժարվել են, հասկան մարդիկ գնումա բանկում, այսինքն իրենք այլևս ոչինչ չունեն, ոչ տուն, ոչ մեքենա, ձևակերպումները փոխել են եւ դրա դեմ էլ օրենք ընդունվեց եւ հիմա արդեն վարորդական իրավունքը զրկելուն է դա սպառնում, որովհետեւ ասում էին, որովհետեւ ինչ էին ասում, ասում էին մարդը կարող անընդհատ տուգանվի չվճարի, բայց վարորդական իրավունքը պահպանում է, հիմա դրա դեմ էլ օրենք ընդունեց հանրապետական կուսակցությունը, որ այդ տաքսու վարորդներին էլ հարվածի։ Եվ ես պետք է ասեմ, որ այո, մենք գալու ենք կոալիցիոն կառավարությունը, այսինքն կառավարությունը մենք չենք թույլ տալու, որ մեր քաղաքացիների համար հավելյալ դիսկոմֆորտներ ստեղծեն ամբողջ աշխարհում, Կալիֆոռնիայի փորձը նայեք, երբ որ երկիրը ընկավ տնտեսական ճգնաժամի մեջ, Միացյալ Նահանգներում այդ կամերաները, այդ տեսանկարահասակին անջատեցին ուղղակի, ինչի որտեղ ասում եմ, այդ $50-ն է թող մնա իմ քաղաքացու գրպանում իր երեխու, իր ընտանիքի համար, սոցիալական մեղմող հանգամանք է դառնում։ Մենք իրենք ինչ են արել, իրենք այդ գումարները հավաքել են, գնացել են մասնավոր սեկտոր, հետո խորհրդակցություն անում, ասում են՝ «Վայ, մասնավոր սեկտորին միլիարդներ է գնում»։ Հիմա պետքա գա պետական սեկտորին։ Հիմա այլ մասնավոր սեկտորի այդ ընկերությունը միլիարդ հատեր դարավ, մոնոպոլիստ ընկերություն են, որ ասենք մրցակցություն չի եղել, էլի որ այլ ընկերություններ էլ դնեն տեսանկարանող սարքեր։ Հետո հիշեցի, որ բան անեք, վերցնեք հետ։ Այսպեսի մի բան, կոպտիմալացնեք, խոստանում եք ընտրվելու դեպքում կոպտիմալացնեք պետական կառավարման համակարգը եւ պետական հատվածի աշխատավարձերը կհասցվեն մասնավոր հատվածի աշխատավարձերին, որքանով է սա ռեալ։ Այսինքն կոպտիմալացվեն նշանակում է նաեւ կրճատումներ են ստացվում աշխատատեղերի, բավական կրճատումներ, կրճատումներ պետական համակարգում եք, պետական հաստատություններում նկատի ունեք, հա, սա բողոքի ալիք եւս չի անանի, որտեղ չեմ կարծում, որ փոխնախարարները ցույց են իշխող քաղաքական ուժի, հա, փոքեմ կարծում, որ փոխնախարարները կամ անիմաստ աշխատող փոխմարզպետները ցույցեր են անելու, իսկ եթե անելու են, ես ողջունում եմ, ասենք միայն փոխնախարարները, օրինակ եմ ասում, հիմա տեսեք 5 տարի է ես խորհրդանում պայքարում եմ, որ փոխմարզպետների թիվը կրճատվի։ Փոխմարզպետների թիվը ուրճացվել է 2003 թվականին, երբ ձևավորվել է կոալիցիան։ Քան փոխմարզպետ, ասենք դրա 4 փոխմարզպետ ունի մարզը։ Ահա։ Մարզ կա 4 փոխմարզպետ կա, մարզ կա 3։ Ինչի՞։ Որ մեկը լիներ, կներեք, այն ժամանակ կլիներ ՕԵԿ, ՀԵԴ, ԲՀԿ, նա մարզպետը ՀՀԿ կամ ընդհակառակը։ Ինչու՞ համար են դա արել։ Մեքենա է այդ փոխմարզպետը ստացել, վարորդ, բենզին, քարտուղարուհի, օկնական աշխատավարձ բավականին, բայց դա մեծ քանակ չի, ասենք մի քանի փոխմարզպետներ եւ այլն։ Մեծ քանակ, թե մեծ քանակ չի, դա տարեկան, տեսեք, երբ որ ուզում էին այս միլիոնավոր դրամներ են կազմում այդ ծախսերը, մենք սկսելու ենք ռեֆորմ, որի արդյունքում ռեֆորմի են ենթարկվելու մարզպետարանները, նախարարությունները։ Հիշու՞մ եք իմ հայտնի ելույթը, որ ներկայացնում էի, քանի փոխնախարար ունի որ նախարարը, եւ օկնական եւ քարտուղարուհի եւ ես հանել եմ ամբողջը։ Այսինքն խոսքը գնում է այս հատվածի մասին, որտեղ մարդիկ հայեցողական պաշտոններ են ստանձնում քաղաքական նկատառումներով։ Հա, այո, խորհրդական։ Դե մենք ձեր հետ կհամագործակցենք, բան, մեր Գագասինի փոխնախարար նշանակեք։ Չէ, դա բան չի, ասենք։ Մեր հարկատուների հաշվին որ ինչ է փոխնախարար նշանակում։ Չէ, ես նկատի ունեմ հիմա նոր այս կառավարությունը, որ փորձեց որոշ կազմակերպություններ ուծարել, այսինքն մարդ նրանք էլ վախեցան, այս որ կրճատումներից հնարավոր կրճատումների մասը, օթ է, օթ, հիմա այստեղ հայտարարում, այդ կրճատումները օթ է, եւ այդ խոստումներն էլ են օթ, որևէ իրականության հետ կապ չունեն։ Ուրեմն նոր վարչապետին ես առաջարկել եմ փոխմարզպետներին կրճատի, իմ առաջարկությունը միամիս քննարկել են, հետո մակագրել են տարածքային կառավարման նախարարություն, հետո ինձ պատասխանել են, որ հիմա նպատակը հարմար։ Դուք ինչ էիք գրել։ Ես մանրամասն ներկայացել եմ այն նույն առաջարկությունը, որը ներկայացել էի պարոն Աբրահամյանի կառավարությանը, որը նույնպես չէր կրճատել փոխմարզպետներին, եւ հենց վարչապետը փոխվեց, կրկին առաջարկությունը ներկայացրեց, որ հետո չհասեն։ Դե գիտեք, մենք հիմա կրճատումներ ենք անում, կոնկրետ փաստ ունեմ, կոնկրետ նամակ ունեմ, որ ասում է նպատակահարմար չի, թող աշխատեն, 4 փոխմարզպետ թող լինի, թող անիմաստ այդ կաբինետներում նստեն,
էլեկտրաէներգիա ծախսեն, չէ, դրա մասին չէ, խոսքը միայն դրա մասին չէ, այլ առանձին ցիգերի մի բան։ Հայերքով ցիգա կրճատել ինչ արել։ Հա, բայց որովհետև դա եմ ասում, նայ վախեցան, որ կարա մարդկանց մոտեցնեն, մարդկանց ինչ պիտի արեն։ Ցիգերը կրճատվել են, բայց այլ ուրճացումներ են տեղի ունեցել այլ վայրերում։ Կառավարության ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոնն աստեղծվել։ Նոր աշխատատեղեր չեն, նոր աշխատատեղեր են։ Նոր մարդիկ չեն ներգրաված, նոր մարդիկ են ներգրաված։ Չեղա՞ որ էլի կառավարությունը ուրճացրել է իր աշխատակազմը։ Կամ մեքենաների կրճատումը, եւ որ ես եւ Նիկոլ Փաշինյանը այդքան պայքարել ենք։ Ինչ արեցին։ Բալանսի վրա նստած փդած սովետական միության ժամանակվա այդ գազ 24-10-երը բաները, որ կար, դուրս գրեցին, վաճառեցին, ասին, կրճատեցինք մեքենաները։ Էլի այդ պաշտոնատար անձանց սպասակող մեքենաները ամենօրյա ռեժիմով իրենց ընտանիքներին են ծառայում, բան մեր հաշվին բենզին են լցնում, երթևեկում են եւ բոլորը երջանիկ են եւ առողջ։ Դա լուսում է, լուսում տվեցին։ Ձեր ծրագրում կան նաեւ թվային խոստումներ, չնայած օրինակ չկա ի տարբերություն մյուս հակուսակցությունների քաղաքական դաշինքների ծրագրերի, չկա տնտեսական աճի մասին որևէ ինչպեսեկոսովա, չէ՞ աճել։ Հա, դե այնուամենայնիվ չկա, կան քաղաքական ուժեր, որոնք ավելի բացել են, այն բացվածքով են դա ներկայացրել, ինչպես այնարով կան ընդհանրապես ուղղակի այսպես բարի ցանկություն, որպես նշել են։ Այնուամենայնիվ ձեր ֆինանսավորման աղբյուրների, ծրագրային դրույթների ֆինանսավորման աղբյուրների մասին շատ էսպես ընդհանրականն է հիմնականում խոսվում, օրինակ մասնավորապես խոստանում եք գիտությանը հատկացվող ֆինանսավորումը հասնել համախառն ներքին արդյունքի 3%-ի, ինչ միջոցներով, ինչ աղբյուրներով նշված չի, ասենք, կասեք դա որտեղ է հնարավոր։ Ուրեմն մենք նաև այդտեղ կետ ունենք, որ նույնպես քննարկման առարկա է դարձել առաջնագծում պայմանագրային զինծառայողներով ապահովելու հետ կապված, որը էլի մեծ ծախսեր է կապված, որ վճարովի աշխատավարձով մարամասը դեռ նշված է, որ ծրագիրը ներկայացված է 5 տարիների համար։ Ելքդաշինքը, ստանալով 54 մանդատ սպասվող խորհրդարանում, կձևավորի իր կառավարությունը եւ կսկսի այն բաղձալի ռեֆորմները, որ մենք երկար տարիներ պայքարել ենք եւ խոսում ենք դրա մասին, որի արդյունքում բյուջեի եկամուտներն ու մուտքերը կավելանան, որի արդյունքում այն խնդիրները, որոնք որ հիմա այդտեղ արձանագրված են եւ մենք ունենք, դրանք հերթականությամբ կսկսեն լուծվել։ Եվ գիտության հետ կապված, կոնկրետ գիտության հետ կապված, եթե հիշում եք, խորհրդարանում մենք պայքարել ենք գիտության ֆինանսավորման ավելացման համար, երբ որ կրթության նախարար Արմեն Աշոտյանն էր, հետո Լևոն Մկրտչյանը, մենք որոշ գիտնականներ դիմեցին, այդ չարեցին, ստորագրահավաք արեցին, եւ մենք հիմա այլ համագործակցում ենք այդ գիտության լոբինգ իրականացնող խմբի հետ, մարամասն մեխանիզմները գոյություն ունեն, կան, եւ բյուջեի եկամուտների ավելացման արդյունքում մենք գիտության վրա ոչ թե գումար ենք դնելու, որ օրինակ մարդիկ ուղակի գումար ստանան, բայց ոչ մի բան չանեն, այլ այդ գիտությունը պետք է արտադրության մեջ մարամասն իր արդյունքում ունենա, ներառվի։ Եվ ապրիլյան պատերազմի ժամանակ մենք բացահայտումներ ունեցանք, օրինակ մեր գիտնականները հայտարարում են, որ այս ինչ բանը մենք կարող ենք անել, բայց մերոնք չեն ֆինանսավորել, որ մենք անենք։ Մենք այդ ֆինանսավորումը տալու ենք։ Եվ դրա շրջանակներում նաև այդ ցուցանիշը գիտության աճելու է։ Եվ ավելին ասեմ, նաև ռազմաարդյունաբերության հետ կապված մենք այդտեղ կոնկրետ կետ ունենք, որ Հայաստանը մենք նաև դարձնելու ենք մեր բանակը ապահովող ռազմաարդյունաբերական երկիր, ոչ թե օրինակ գնանք Հնդկաստանից, ասենք, կոնկրետ օրինակ ուխտի միս առնենք բերենք, կամ գոմեշի միս առնենք բերենք, այլ մենք պետքա ցույց տանք, որ Հայաստանը իր ունեցած ռեսուրսներով պետքա ապահովի իր բանակը։ Եվ գնումները պետք է իրականացվեն հայկական ընկերություններից, տեղական ընկերություններից, եւ մեր գիտնականները պետք է աշխատեն մեր բանակի համար։ Սա աստեղության իսրայելական մոդելն է, իսրայելական մոտեցումն է, ինչը մարամասնորեն մեր ներկայացուցիչները, մեր տնտեսագետները ուսումնասիրել եւ այդ դրույթը այդտեղ ներառել։ Քանի ձեր տնտեսագետներն ովքեր են, մանեն ֆինանսիստ ծաշվապահ, չէ, մենք փորձագետներ ունենք նաեւ, որոնք որ աշխատում են, բայց պարտադիր չէ, որ ցուցակում դրանք, ապա քաղաքական մարտիկ են, նրանք չեն մասնակցում քաղաքական process-ներին։ Այսինքն մեզ աջակցում են փորձագիտական իրենց ներուժով, բայց չեն առաջադրվել, որ մասնակցեն ընտրություններին։ Չեն ուզել։ Որոշ քաղաքական ուժեր
կամ առանձին քաղաքական գործիչներ դեմ են արտահայտվել ու շարունակում են դեմ արտահայտվել խորհրդարանական ընտրություններին մասնակցելուն, նույնիսկ ընդդիմադիրների դեպքում, և նրանց տեսակետով այնքան ընդդիմությունը, որ մասնակցում է այս խորհրդարանական ընտրություններին, այդպիսով լեգիտիմացնում է այս գործընթացը բոյկոտի ուժերը, բոյկոտի, ինչպես եք վերաբերվում ընդհանրապես էլի բոյկոտի գաղափարին, անընդհատ լինում ընտրությունից ընտրությունը, իհարկե մենք վերադառնում ենք կամ քվեարկությունների ժամանակ որոշ դեպքերում բոյկոտի գաղափար, այս դեպքում բոյկոտը ճիշտ է թե չէ? Ուրեմն իմոտ դեժավյու է առաջացնում այդ բոյկոտի մասին խոսակցությունը, որտեղ որ 2012 թվականին ես ընտրվեցի Վանաձորի TV30 դատարածքից, կային ուժեր ընդդիմադիր դաշտում, որոնք կոչ էին անում վայր դնել մանդատները ինձ, ժառանգությանը և Հայ ազգային կոնգրեսին, խորհրդարան անցած ընդդիմադիր ուժերին։ Եվ պատկերացրեք, ասենք, եթե ես իմ մանդատը վայր դրած լինեի այդ ժամանակ, ասեի, վայ ճիշտ է, մենք քիչ ենք, եկեք մեր եղած այդ քիչ մանդատներն են, վայ դնենք, թող հանրապետականները գնան այնտեղ աշխատեն, առանց որևէ խոչընդոտի հանդիպելու, հա, ինչ կլիներ, այն մոտ 300 ելույթը, որ ես խորհրդարան ունեցելու, ունեցած կլինեի, այդ հազարավոր քաղաքացիների խնդիրներով զբաղված կլինեի, տասնյակ 30-ից ավել օրենսդրական նախաձեռնություններով հանդես եկած կլինեի, դա աբսուրդ է, ով որ կոչ է անում բոյկոտ անել, նա ջուր է լցնում հանրապետական համակարգի ջրաղացին, չեմ ասում եք կուսակցություն, հանրապետական համակարգի ջրաղացին, միայն այսօր գործող իշխանությանն է ձեռնտու, որ մարդիկ լինեն անտարբեր, մարդիկ լինեն բոյկոտող, մարդիկ չհավատան ընտրական ինստիտուտներին, մարդիկ այդ օրը տնից դուրս չգան, չգնան ընտրություններին, դա միայն ձեռնտու է գործող իշխանությանը, եւ ով որ կոչ է անում, նա ուրեմն գործող իշխանության մաս է կազմում, գործող իշխանության պրոցեսի աջակիցն է դառնում։ Ասենք, եթե նույնիսկ այդ կոչ նման կոչանողներից մեկը սասնածրենին աջակից մար, անձնական իմ համար որևէ տարբերություն չկա։ Ես երեք տեղեկություններ եմ ստացել, որ նախախորհրդանի որոշ ներկայացիչներ Վանաձորում աջակցում են օրո դաշինքին։ Բայց ո՞նց եղավ։ Այդ ոնց միտեղ դաշինք են աչքացում։ Դե օրինակ իրանք բան ըմբռնումով են վերաբերվում, նաև որ Անդրեաս Ֆուկասյանը քրեակատարողական վարչությունից բան, ինչ ասում, նաև օրոյով առաջադրված թեկնածու է, այսինքն նրան ըմբռնումով են վերաբերվում, բայց հակասություններ կա անգամ այդ բոյկոտ հայտարարողների մեջ։ Ես տեղեկություն ունեմ, որտեղ փողի խնդիր կա, որտեղ փող են տվել բոյկոտը ակտիվ ընտրապայքարի վերածվել, որտեղ փող չեն տվել բոյկոտը, ասենք մի հատ կողմն որոշվեք հիմա, բոյկոտում եք, թե փողով աշխատում եք ինչ-որ դաշինքի։ Իդեպ, ինչպես եք վերաբերվում Սեյրան Օհանյանի այսպես ընդդիմադիր կեցվածքով քաղաքականություն գործելու։ Այդ դուք նորից հարց եք տալիս, ասում եք, այ դուք ինչի՞ եք անդրադառնում ընդդիմադիր դաշինքներին, հիմա ուզում եք անդրադառնամ, թե պետք չի։ Ուզում եմ անդրադառնամ։ Ուզում եք անդրադառնամ, դե ես չեմ, քանի որ ընդհանրապես վերջերս պաշտպանության նախարար է, չնայած տարաձայնությունների ինքը քաղաքականության մեջ այդպես չի լինում։ Սեյրան Օհանյանը կարող էր հրաժարական տալ, իրան համաձայնությունը հայտնել ցանկացած պահի, երբ որ ինքը համաձայն չէր, ինչի մասին հիմա նա խոսում է։ Այո, Սեյրան Օհանյանը կարող էր դա անել ապրիլյան պատերազմից հետո, երբ որ այդքան խախտումներ բացահայտվեցին, այդ ժամանակ էլ չարեց, եւ Սեյրան Օհանյանը դա արեց այն ժամանակ, երբ որ իրեն ուղակի ազատեցին այդ պաշտոնից, եւ այլ պաշտոններ առաջարկեցին, որոնք ավելի վատն էին, քան այն պաշտոնը, որտեղ որ ինքը աշխատում էր, հետեւաբար ՀԱՊԿ էր, ուրա ՀԱՊԿ, բայց ով նշանակվեց, ու փողեցին, որ նշանակին, բայց նա խոսում էր եւ այլն։ Չէ, դե հիմա ես ձեզ ասում եմ, հիմա ես ինքս գտնում եմ, որ քաղաքականության մեջ այդպես չի լինում, որ դու օրինակ Արմեն Մարտիրոսյանը օրո դաշինքի ներկայացիչ ժառանգության ասում է Սակաշվիլու օրինակն է բերում, ասում է չի լինում, որ իշխանությունները հետո դարձան, բայց Արմեն Մարտիրոսյանը Սակաշվիլին ճանաչում, Սակաշվիլի օրինակն է բերում, ինչի պաստով ճանաչում, ընդհանրապես անձնապես չգիտեմ, Արմեն Մարտիրոսյան ճանաչում է Սակաշվիլուն, թե ոչ, բայց չէ, օրինակը որ իշխանությունները հետո դարձավ ընդդիմություն, Արմեն Մարտիրոսյանը մեր բանակցություններում ասում է Ռաֆին առաջի համար պետք է լինի, հիմա Ռաֆին ո՞ր է, Ամերիկայի միացյալ նահանգներում, չէ, բացի Ամերիկայի միացյալ նահանգները, 11-րդ համարն է, մեկ էլ բիլբորդների վրա կա, հիմա Արմեն Մարտիրոսյանի ասածներ ես պետք է հիմք ընդունեմ, ինչ որ բանա, մե բան մեկնաբանեմ, ես գտնում եմ, որ ընդդիմադիր դաշտում կամ ընդհանրապես քաղաքականության մեջ նման գործելավոճը մեր քաղաքացիների կողմից չի ընդունվում, ես որպես քաղաքացի դա չեմ ընդունում։ Մի հարց էլ կամ մինչև հաղորդման ամփոփումը, Ռոբերտ Քոչարյանը երկրորդ նախագահ այս շաբաթ քարոզարշավն անվանեց քսակների կրիվ իր
այսպես դժգոհությունը արտահայտեց այս պրոցեսից եւ դե նաեւ սահմանադրական փոփոխությունից, ընտրական օրենսգրքից, որի մասին ժանակարժ ժամանակ արտահայտել, համաձայն եք այդ տեսակետի հետ, որ դա իրականում չկա, չի կարող լինել գաղափարների պայքար, կա ընդհանրապես քսակների պայքար, այս իսկ գաղափարների պայքարով ա վերածվել Հայաստանում ու քսակների պայքար հիմնել, ուրեմն առաջին անգամ փող բաժանելու այդ ընտրակաշարքի մեխանիզմը ներադրվել Ռոբերտ Քոչյանի ժամանակ։ Այս փորեն ժամանակ Ռոբերտ Քոչյանը ձեռքը սեղանին խփեր եւ ասեր. բոլոր փողբաժանողներին հայտնաբերեք եւ դատեք, Հայաստանում քսակների պայքարը այդ օրը կդադարեր եւ Հայաստանում կշարունակվեր գաղափարների պայքարը։ Հիմա ուղղակի հետ հայացքով նայելով ասում եմ. կա փոշմանել օր չի արել, չգիտեմ։ Շնորհակալ եմ պարոն Մարուկյան, հետաքրքիր զրույցի համար, իսկապես շատ հետաքրքիր զրույց էր, հաջողություն ձեր դաշինքին, հուսամ ձեր գաղափարները հնարավորություն կունենաք իսկապես տարածել որևէ ձևով, լինի շերեփների տեսքով, լինի բլոտի, լինի ուղակի զրույցները եւ այլն, հաջողություն ձեր դաշինքին։ Հարգելի ռուստադիտող, այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, բարի գիշեր։